ձև չեմ ցույց տալու, ուրեմն առաջինը ակտուալ է, Facebook-ի մասին է, ի դեպ Facebook-ի մասին երևի այսօր ռեկորդ խփենք, ամենաշատ խոսացող հումորային ծրագիրն է լինելու, և այսօրվա առաջի սկեչը կոչվում է Facebook կոնսուլտանտը։ Բարև ձեզ, ես գիտեմ ձեր խնդրի մասին, ես Facebook կոնսուլտանտ եմ, դուք փաստորեն արդեն 27 տարեկան եք, բայց չունեք Facebook պրոֆայլ։ Ծնողներս շատ անհանգստացած են։ Գիտեմ, նրանք են ինձ վարձել, որ օգնեմ ձեզ այդ խնդիրը հաղթահարել։ Լավ, սկսենք ամենակարևորից։ Դուք ունեք ինչ-որ մականուն, ինչ-որ ինտերնետային նիք։ Չէ, չէ։ Դա նորմալ է, որտեղ արդեն դրանք մոդա չեն, արդեն դրանք դուրս են եկել, դες սովորական անուն ազգանուն հավաքեք ստեղ, հա, շատ լավ։ Որտեղ եք սովորել, կրթություն։ Երևանի պետական համալսարան։ Okay, նորմալ է, բայց ինչ-որ սենց ավելի արտասահմանոց տեղ չեք գնացել, ինչ-որ տրեյնինգի կամ սեմինարի, Հա, մի անգամ եղել է, մի անգամ մի շաբաթով Բուդապեշտ գնացինք իրանց համալսարանում, բայց այդ 2007 թիվն էր։ Հա, նորմալ է, Բուդապեշտի պետական համալսարան 2007։ Լավ, հաջորդը ընկերուհի ունեք։ Չէ։ Իսկ ուզում եք, որ ձեզանով հետաքրքրվեն։ Հիմա մի քիչ ռեմոնտների մեջ ենք, բայց հա, Լավ, դրան եմ լուծում տալ, ասես միստիկ տպավորություն թողնելու համար եկեք գրենք it's complicated։ Հա, մարդիկ ցեզ մտածեն, հա, ինչ-որ հետաքրքիր է, ինչ է այդտեղ կատարվում։ Իսկ հետո որ ռեմոնտը վերջացեք, կդարձնեք single, որ արդեն հանգիստ լայքեր տան ձեզ և այլն։ Շատ լավ։ Իսկ հիմա այստեղ ինչ-որ նկար չէ, պիտի դնենք։ Հա, այստեղ պետք է դնենք ձեր նկարը։ Իմ նկարը չդնենք, սենց 1000 մի մարդ ա մտնում, ասում մի հատ սիրուն Արարատի նկար դնենք։ Չէ, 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 դա դասական սխալ է։ Եթե դնում եք ինչ-որ ձեր նկարի փոխարեն բնության կամ փիսոյի կամ շնիկի նկար, դա չէ, դա նշանակում է ինչ-որ բան թաքցնում եք։ Օրինակ։ Օրինակ ձեր դեմքը։ Դրա համար եկեք դրեք ձեր նկարը, դավայ, ցույց տվեք։ Չէ, չէ, սա չէ, սա չէ, սա դուք եք։ Հա, հիմա ֆոտոգենիկ չեմ, ինչ արել։ Հա, չէ, դա չէ, ոչինչ, կգտնենք, սա չէ, սա չէ։ Ասում ես, լավ Արարատի նկարն է։ Okay, ստեղ կդնենք Արարատի նկարը։ Լավ, էլ ինչ է քեզ պետք։ Ուրեմն, քեզ պետք է տարբեր հետաքրքիր գրուպերի մեջ մտնել, որ ավելի գրավիչ դարձնի քո պրոֆայլը։ Սիրում ես բնությունը։ Հա, okay, իսկ տենց ջրեղեն բնությունը։ Շատ դրական եմ վերաբերվում։ Okay, փրկենք թռչկանի ջրգոյզը։ Միացիստը, ուրեմն իրանք համ էլ արդեն հաջողության են հասել, մտածում դու ես մասնակցում, հա։ Շատ լավ։ Ինչպես ես վերաբերվում օտարալեզու դպրոցներին։ Հիմա դպրոց են էլի, ինչ տարբերություն է, օտարալեզու։ Չէ, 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 եթե ուզում ես Facebook-ում ապագա ունենալ։ Այսօրվա օրը ճիշտը դեմ լինելն է։ Լավ, իսկ ինչպես ես վերաբերվում, օրինակ, Երևանի հին շենքերին, հին պատմական շենքերին։ Չէ, ինձ ավելի շատ նորերն են դուր գալիս։ Okay, քաղաքական կողմնորոշումը հանրապետական։ Հիմա ասես կարևոր հարց։ Միջոցառումներ, եթե այնտեղ ձեզ կա կանչել միջոցառումներ, եթե քեզ կանչում միջոցառման, օրինակ, մյուս կիրակի քեզ ժամը 1-ի ինչ-որ համերգի են կանչում։ Ինչպես ես արձագանքում։ Մյուս կիրակի։ Հա, մյուս կիրակի։ Չէ, մյուս կիրակի Դուբայ պիտի գնանք, ապրանք բերենք, մյուս կիրակի չեմ կարող։ Ու ինչպես ես արձագանքում։ Դե կմտնեմ, կգրեմ, կներեք, բայց հաջորդ կիրակի ես Դուբայում եմ լինելու։ Չէ, չէ, ոչ մեկին հետաքրքիր չի դու որտեղ ես, չես գալի, ասա չեմ գալի, Դուբայում ես, Թբիլիսիում ես, Փարիզում ես, սա կարևոր է, okay, պետք է ասել, ոչ մեկին չի գալի, չես գալի, ջահրամը, բայց որտեղ ես, չեմ գրում, okay, չեմ գրում։ Okay, սա, okay, զգայուն հարց։ Մյուսը։ Լավ, շնորհավոր, Հա։ դու արդեն ունես Facebook պրոֆայլ, նոր։ Կարող ես սկսել Facebook-ի հիմնական նպատակով զբաղվել, ավելացնես քո ընկերներին և սկսես սա վերջ շփվել նրանց հետ։ Ես տենց առանձնապես ընկերներ չունեմ, պակաս ուզում էի գտնեի Facebook-ում։ Հա, հա, տենց կլիենտներն ենք ունենում, նորմալ է, նորմալ է։ Ուրեմն ընկերացի Վարան Սուկուզյանի հետ, այս կսկսի, կսկսես արդեն մարդիկ կավելանան, և այլն, okay, բայց ոնց է, այդ ինքան friend request է, հա, երևի ինչ-որ բան եմ գրել, Կամո Թովմասյան, DJ Վաքսյան, հա, սուպերմարկետ։ Չէ, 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 դա սպամ։